ձայն։ Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, հանրայինի եթերում կրկին ձեր ձայնն է լսելի, ես Լուսինե Մուրադյանն եմ եւ առաջարկում եմ մեզ ոչ միայն լսել, այլև դիտել, մուտք գործեք arm.radio.am կայք, հետևեք նաեւ տեսանելի տարբերակով եւ իհարկե Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի միջոցով եւս կարող եք մեզ դիտել։ Այսօր լսելի է սպառողի ձայնը, բոլորդ էլ գիտեք, որ վերջին շաբաթներին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը մշտադիտարկումների ու կանխարգելիչ աշխատանքների միջոցով առանձին արտադրամասերում եւ հանրային սննդի օբյեկտներում կասեցումներ է կիրառել, իսկ մի մասի պարագայում հետագայում վերացրել սահմանափակումները, իհարկե խախտումները շտկելուց հետո միայն, եւ այսօր կփորձենք հասկանալ ինչ իրավիճակ է առհասարակ այս ոլորտում եւ ինչ խախտումներ են արձանագրվել, ինչ կասեցումներ են տեղի ունեցել, իսկ այդ ամենի մասին մեզ կպատմի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի իրազեկման խորհրդատվության եւ հանրության հետ տարվող աշխատանքների բաժնի պետ Անուշ Հարությունյանը, ողջույն, Անուշ։ Ողջույն Լուսինե ջան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը այն կառույցներից է, որ միշտ խնդիրներ է արձանագրում եւ կարող ենք ասել գործ ունի մշտապես խնդիրների հետ, բայց ի ուրախություն մեզ, հատկապես լրագրողներից, բաց կառույց է եւ մշտապես պատրաստ է պատասխանել բոլորիս հարցերին, դրա համար նախ առաջ շնորհակալություն։ Այ Լուսինե ջան, շատ հաճելի է լսել, որ մենք մեր դիրքորոշումը բաց լինելու եւ թափանցիկ լինելու փաստորեն հասցրել ենք նվազագույնը լրագրողներին եւ իրենք այդպես են գնահատում մեր աշխատանքը, ձեզ շնորհակալություն դրա համար։ Կարծում եմ, որ նմանատիպ գործակցային աշխատանքի արդյունքն է, որ որոշ քաղաքացիներ, սպառողներ արդեն որոշակիորեն տիրապետում են իրենց իրավունքներին եւ ավելի գրագետ են մոտենում սպառման, սպառողական զամբյուղի կամ խանութներից գնումներ կատարելու կամ որևէ հաստատություն մտնելու հետ կապված ավելի գրագետ է իրենց մոտեցումները։ Սա ինձ թվում է երկարատև ձեր մնացյալի աշխատանքի արդյունքն է։ Այո, այդպես է, տեսչական մարմինների գործունեությունը ընդհանրապես ուղղված է կանխարգելմանը եւ մի փոքր նաև պատժիչ գործողություններին, երբ որ այդ կանխարգելումը չի աշխատում, սննդամթերքի անվտանգության ոլորտը բնականաբար շատ ավելի խոցելի ոլորտ է եւ մարդու առողջության հետ կապ ունի, բնականաբար այստեղ խնդիրները մի փոքր ավելի շատ են եւ դրանց հետ կապված գործողություններն էլ ավելի տեսանելի են, մենք էլ փորձում ենք, որ մարդիկ հասկանան, թե մենք ինչ ենք անում եւ ինչ պետք է անել, որպեսզի հնարավորինս այդ խախտումները քիչ լինեն։ Հասարակության աջակցությունը մեզ հնարավորինս կարեւոր է, շատ կարևոր է, որովհետև առանց հասարակության աջակցության, առանց սպառողի ուշադիր լինելու, պահանջատեր լինելու, որքան էլ որ մենք մեր 200, դա ես ամենամեծ թիվն եմ ասում, այս պահին համալրված էլ չէ, տեսուչներով չենք կարողանա այդ խնդիրը վերջնականապես կարգավորել կամ բերել այնպիսի աստիճանի, որ մարդը հանգիստ լինի։ Մեզ իրականում սպառողները շատ են օգնում, ինչի համար իրենց շնորհակալություն, իրոք օգնում են։ Սոցիալական ցանցերը մեզ շատ են օգնում, գիտեք, ունենք անվտանգ սնունդ առանձին խումբ, այնտեղ մարդիկ գրում են բոլոր խնդիրների մասին, զանգահարում են մեզ, գիտեք, մեր թեժգիծը կա, ես առաջ կընկնեմ, նախ եւ առաջ կհրապարակեմ այն եւս մեկ անգամ, 118-ն է մեր թեժգիծը, որը շուրջօրյա է, որը անվճար է եւ մարդիկ անընդհատ կարող են զանգել ու տեղեկացնել եւ զանգում ու տեղեկացնում են։ Եթե առաջ զանգում էին, մի քիչ էլ այս մասին խոսեմ, եւ որ ասում էին, որ այ այստեղ էսպիսի խնդիր է եղել եւ ուզում եմ այդ խնդիրը կարգավորեք, ու անջատում էին։ Այլևս ասում են, ես խնդրի մասին ասացի, դա ձեր խնդիրն է։ Արդեն դուք պետք է փորձեք կարգավորել դա։ Հիմա արդեն շատ լավ հասկանում են, որ կոնկրետ խնդրի մասին պիտի խոսել, պիտի կոնկրետ առաջադրանք տալ մեզ, որպեսզի մենք այդ կոնկրետ առաջադրանքի հետևից կարողանանք գնալ դիցուկ, եթե խանութ են մտել, ուրեմն պիտի ունենան կտրոն։ Եթե խանութում խախտում են հայտնաբերել, պիտի ասեն, որ խանութն է։ Այդ կտրոնը եթե ներկայացնում են, մենք անմիջապես ենք կարողանում արձագանքել, որտեղ ձեռքներիս տակ լինում է ՀՎՀ-ն, հարկավճարողի հերթական համարը, լինում է հասցեն հստակ, եւ մենք քաղաքացուն չենք ստիպում նորից ինչ գործողություններ անել։ Ես մեծ ողջավորությամբ պիտի ասեմ, որ մենք այս խնդիրներն ենք արդեն սկսել կարգավորել, մարդիկ պատասխանատվություն են զգում, ունենք նաև արդեն պարտաճանաչ, այսպես ասած, սպառողներ, որոնք մշտական սպառողներ, շատերը կան, որ
ինֆորմացիան տալու համար եւ անպայման բողոքավոր լինելու համար կան, չէ՞, այդպիսի մարդիկ կան։ Բայց ունենք արդեն սպառողներ, որոնք հստակ այնպիսի ինֆորմացիա են տալիս առանց խուսափելու, առանց վատ զգալու եւ հիմա պիտի ասեմ անպայման, որ մենք չենք կարող վերցնել բողոքը, եթե այն չունի անուն ազգանուն, այսպես ասեմ, անանուն բողոքներ վերցնելու իրավունք չունենք, օրենքը դա մեզ արգելում է եւ հասել ենք նրան, որ մարդիկ չեն խուսափում իրոք չեն խուսափում, տալիս են իրենց տվյալները, հեռախոսահամարը, նորից զանգում ենք, ճշտում ենք, ինչ խնդիր է, որտեղ է, եւ եթե այս սկսեցիք նրանով, որ կարծես թե կասեցումները շատացել են, կարծես թե կասեցման վերացումները, հա, այդ բոլորը այդ գործընթացը ավելի ակտիվացել է, դա նաեւ մեր սպառողի ակտիվ աշխատանքի արդյունքն է, որովհետեւ մեր շատ կասեցումները լինում են հենց իրենց բողոքների արդյունքներում։ Հատկապես հանրային սննդի կետերը, ինչպես գիտեք, այնտեղ ավելի ես լիահույս եմ ուղղակի, խանութները կասեցնել չենք կարող, օրենքը թույլ չի տալիս, կասեցվում է միայն արտադրությունը եւ հանրային սննդի կետերը, հատկապես հանրային սննդի հետ կապված մեր քաղաքացիները շատ ավելի ուշիմ եւ ուշադիր են եւ մեծ տեղեկություններ տալիս են, ինչի համար շատ շնորհակալություն։ Մենք լիահույս լինենք, որ հետագայում նաեւ իրավիճակը այնքան կփոխվի, որ այսպես ասած սպառողները այդքան զանգահարելու առիթներ չեն ունենա, այսինքն տնտեսվարողները հստակ կգիտակցեն, որ իրանք գործ ունեն մարդկային կյանքերի հետ։ Ջան, ես երազում եմ այն օրվա մասին, որ ոչ թե պիտի խախտումների մասին խոսեմ, այլ թե որ տնտեսավարողը ավելի լավ աշխատեց մյուսից։ Իսկ այդպես կարող է լինել։ Մի քիչ կա արդարության Այո, պարզապես հիմա մենք փոքր հասարակություն ենք, փոքր երկիր ենք եւ եթե մենք մատնանշենք, ասենք այսա լավ է աշխատում, կստացվի, որ մենք իրենց գովազդում ենք, ինչը մենք փորձում ենք չանել, բայց այո, ռեյտինգավորման այդ համակարգը մենք կփորձենք ներդնել եւ դա էլ ստիմուլ կլինի, հա, խթան կլինի տնտեսավարողների համար ավելի լավ աշխատել եւ այսուհետ ցույց տանք ոչ թե միայն իրանց թերացումները, այլև այն, թե ինչ են իրենք ավելի լավ անում։ Իրականում արդար չի, որ չենք ներկայացնում են լավ տարբերակները, որովհետև մարդիկ օրը-գիշեր աշխատում են, իհարկե, բայց հուսանք նաև կլինի այդ ցանկը, որը կստիպի մյուս տնտեսվարողներին ավելի բարեխիղճ աշխատել, որպեսզի հայտնվել այդ ցուցակում։ Սա կլինի բաղձալի ցուցակ։ Մրցակցությունը շուկայի օրենքն է։ Այո, սա շատ կարևոր է։ Շատ լավ է, որ նշեցիք, որ սպառողները ավելի գիտակից են դարձել եւ անհարմար չեն զգում այդ մասին խոսելուց, որովհետեւ եթե ես փող եմ տալիս, որպեսզի ապրանք գնեմ X եւ այդ ապրանքի խոտանը կարող է վնաս հասցնել իմ առողջությանը, ես դա չեմ հանդուրժի պարզապես։ Այս պարագայում պիտի թողնենք մեր այդ ազգային մենտալիտետը, վայ չի կարելի խոսել բարձրաձայնել, վաղուց արդեն անցել ենք այդ շրջանը։ Չէ, գիտեք, պիտի հասնենք նրան, որ մարդը գիտակցի, որ դիմացին է, եթե պատրաստ է իր առողջությանը վնասելու, այսինքն նա չի ամաչում, չէ՞ որ քո առողջությանը վնասում է։ Այո, դու ինչու ես ամաչում։ Դա հիմնականում մարզերում է, գյուղական խանութներում է, մարդիկ իրար ճանաչում են, գիտեն, կարող են զգուշացնել, բայց միևնույն է, մարդը, որը քեզ հին ապրանք է վաճառում, անորակ ապրանք է վաճառում, վտանգավոր ապրանք է վաճառում, նա քո առողջության առաջ չի ամաչում, որ քեզ պիտի վնասի։ Ինչու դու պիտի ամաչես դրա մասին տեղեկացնելուց։ Ես որքան հասկացա, հոկտեմբերի սկզբին կասեցվել են Երևանյան հանրային սննդի կետերի գործունեությունը Տերյան փողոցի վրա, այո, Էլոլա կատնամթերքի արտադրամասի որոշ գործառույթներ, նաև Մարիլայի թթվասերի արտադրության կասեցում եղել, որը վերացվել է եւ անվտանգության վերադարձով։ Այստեղ փաստորեն ստացվում է, օրինակ, այստեղ ես անուն եմ նշել, որը իմ նախընտրելի կատնամթերքներից էր եւ այստեղ դու մի պահ մտահոգվում ես ու մտածում ես, ենթադրենք, եթե դու գտել ես արտադրամաս ընկերություն, որը քեզ համար վստահելի է եւ կարծում ես, որ որակով է, արի ուտես, որ կարող են լինել նաև խախտումներ։ Այսինքն ոչ ոք արցանակ ապահովագրված չի։ Լուսնե ջան, ոչ, գիտեք, մենք փորձում ենք հասնել այն մակարդակին, որ ապահովագրված լինեն բոլորը։ Այսինքն, տեսեք, ես հիմա կխոսեմ ՀԱՍՊ համակարգերի մասին, դրանք անվտանգության համակարգեր են, որոնք պիտի բոլոր արտադրություններում ներդրված լինեն, այ ՀԱՍՊ համակարգերը հենց դրան են ուղղված, որպեսզի որևէ կետում, որևէ տեղ, որևէ խնդիր չառաջանա, բայց մարդկային գործոնից խուսափել չեն կարող։ Դուք հիմա նշեցիք Մարիլայի մասին, Մարիլայի դեպքում նույնպես մարդկային գործոն էր եւ մարդու հիվանդ լինելու արդյունքում խնդիրը առաջացել էր նաեւ թթվասերի հետ։ Դրա համար գոյություն ունեն նաեւ
բժշկական ստուգման պրոցեդուրաներ, որոնք պետք է անպայման պահպանվեն եւ այլն։ Պարտադիր պետք է անցնեն։ Բայց մարդկային գործոնը երբեք չեն կարող բացառել։ Օրինակ հասապ համակարգերի մասը խոսեցի, նույն Մարիլան հասապ համակարգերը ունի։ Բայց արի ուտես, որ այսպիսի խնդիր կարող է առաջանալ։ Մարդկային գործոնը երբեք չեն կարող բացառել։ Ես անցնեմ թունավորումներին այն իմաստով, հա, մարդկային գործոնով պայմանավորված։ Շատ դեպքերում, երբ որ մենք ստանում ենք թունավորման մասին տեղեկատվություն, մենք երբեմն դա համարվում է սննդային թունավորում, որտեղ մարդիկ մի քանի հոգի, ասենք մի ընտանիք կամ չգիտեմ 10 հոգի նույն տեղում, նույն հանրային սննդի կետում թունավորվել է, բնականաբար համարվում է սննդային թունավորում։ Բայց մենք կարող ենք գնանք այդ պահին շատ արագ ենք իդեպ վերջին շրջանում հատկապես, որովհետև արագ արձագանքման բաժին ունենք առանձին, որը անմիջապես արձագանքում է։ Կարող է այդ սննդամթերքի մեջ ոչինչ չգտնես, գալիս է մարդկային գործոնին, բայց մարդու մեջ որը կարող է տեղյակել չլինի, ինքը կարող է բժշկական բոլոր ստուգումներն էլ անցած լինի, հա 6 ամիսը մեկ պիտի ստուգումն անցնի, բայց այդ 6 ամսվա մեջ ընթաց այդ հատվածում ինչ որ խնդիր ունեցած լինի, նույնիսկ ինքը տեղյակ չլինի։ Իհարկե ՀՎԿ-ը հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնը նրանցից է վերցնում քսուկները, տեղամասերից է վերցնում քսուկները, որպեսզի վերջնականապես հայտնի լինի թե որտեղ ինչ խնդիր է։ Այնուամենայնիվ տնտեսավարողը այդ հանրային սննդի կետի տնտեսավարողը կրում է վարչական պատասխանատվություն, որտեղ ինքը պարտավոր է ցանկացած կերպով ապահովել, որպեսզի իր աշխատակիցը լինի առողջ, իր մատուցած սնունդը լինի անվտանգ։ Դուք ասացիք արագ եք արձագանքում, փաստորեն փոխվել է իրավիճակ, լավ առումով, նկատի ունենալով, եթե նախկինում լինում էին նմանատիպ թունավորումներ, մենք գիտենք, որ մինչև այդ ամբողջ ստուգումները իրականացվում էր, լաբորատորիաները տալիս էին ընդհանուր եզրահանգում, մի քանի օր անցնում էր, գործընթացը այդպես էլ պիտի լինի, այո, այդպես էլ պիտի լինի, բայց մինչ անցնում էր գործընթացը, բոլորը արդեն մեղավոր էին փնտրում եւ դաջում էին, որ այս ընկերությունը մեղավորը անպայման լինում էր տեսչական մարմինը, չէ, կամ էլ որևէ ընկերություն, որը իսկապես վերջում պարզվում է, որ մեղավոր չէր, բայց արդեն բոլորը մտածում էին, որ ընկերությունը այսպես թե այնպես մեղավոր է։ Եթե իր մոտ արձանագրվել է թունավորման դեպք, ուրեմն կա կամ մարդկային գործոն կամ սննդամթերքի խնդիր։ Ուրեմն սննդամթերքի խնդիրը չհայտնաբերվեցինք, մարդկային գործոնը անպայման կլինի, չի կարող հենց այնպես թունավորվել 10-ից ավելի մարդ կամ չգիտեմ 5 մարդ, որը սնվել է այդ նույն կետում, տարբեր մարդիկ։ Չի կարող այդպես լինել։ Ուրեմն տնտեսավարողը այնուամենայնիվ պիտի պատասխանատվություն կրի։ Արագ արձագանքման ուրիշ մի կետ է փոխվել։ Մենք էլի միշտ արագ ենք արձագանքել, գնացել ենք շատ արագ, հենց գրությունը ստացվում է, որ այսինչ տեղը արձանագրվել է թունավորում, մենք անմիջապես գնում ենք մեր վերցրած սննդամթերքը, նմուշները միևնույն է դասական մեթոդաբանությամբ պետք է անցնել, իսկ դրանից 5-ից 7 օր է պետք։ Առաջ էսպես էր, քանի դեռ հաստատված չէ, մենք չենք կարող կասեցնել։ Մենք էլի լաբորատոր փորձաքննության արդյունքի վրա ենք կասեցնում կամ սանիտարահիգիենիկ նորմերի խախտումների հիման վրա ենք կասեցնում։ Հիմա ոչ միայն, չէ, հիմա էլի չեն կարող, պետք է անպայման դա հաստատվի, բայց եթե դու տանում ես նմուշ առման, այդ մասին արդեն հրապարակում ես։ Այսինքն մարդիկ արդեն զգուշանում են, որ այստեղ այսպիսի բան է արձանագրվել։ Եթե խնդիր չի հայտնաբերվել սննդամթերքի մեջ, մենք այդ մասին էլ ենք հայտարարում, որ սննդամթերքի մեջ խնդիր չի եղել, բայց մարդկային գործոն է եղել։ Այսպես թե այնպես կասեցումը լինելու է անպայման 5-ից 7 օր հետո, երբ որ լաբորատոր փորձաքննության արդյունքները լինելու են կամ չի լինելու կասեցումը, բայց մարդիկ իմանալու են, որ այսինչ սննդի կետում արձանագրվել է այսպիսի խնդիր։ Այսինքն ստանալու պես անմիջապես դա հրապարակվում է։ Թունավորման դեպք է արձանագրվել։ Այսինչ հանրային սննդի կետում։ Բայց շղթան բավականին ընդգրկուն է։ Եթե դիտարկենք հանրային սննդի կետի հետ կապված օրինակ, ոչ թե սուպերմարկետներ կամ մեծ խանութներ, արտադրություն, հետո ճանապարհ, որ այդ արտադրանքը պիտի տեղ հասնի, հետո դրանից հետո սննդի կետ, որտեղ պետք է վերամշակվի եւ պատրաստվի, հետո արդեն հասնի այսպես ասած հաճախորդին։ Տեսեք, այդ ամբողջ շղթան վերահսկելի է եւ այդ ամբողջ շղթան ունի գործընթացներ, որը պետք է անցկացվի։ Արտադրությունում կա հասապ համակարգ, որ պիտի տեղադրված լինի, եթե տեղադրված չի, մենք մեր ստուգաթերթերում այդ կետը կա, եւ եթե չլինի հասապ համակարգը, ուրեմն արդեն վարչական պատասխանատվություն նախատեսվում է։ Տեղափոխման փուլը
բոլոր այն մեքենաները, որոնք սննդամթերք են տեղափոխում, պիտի ունենան սանիտարական անձնագիր եւ դա նույնպես տալիս ենք մենք պայմանները պահպանելով նույնպես տալիս ենք մենք ստուբելով բոլոր պայմանները պահպանված են թե ոչ եւ արդեն խանութի իրացման ցանցի հանրային սննդի կետի փուլում էլ նույնպես գոյություն ունեն համակարգեր, որոնք պարտավոր են պահել սառնարանային պայմանները պիտի լինեն, դարակաշարային պայմանները պիտի լինեն, այսինքն բոլորը ստուգման ենթակա է եւ մեր ստուգաթերթերում նշված է։ Մենք փորձում ենք այդ ամբողջը հստակեցնել, պահել, գիտեք որ ստուգումների ծրագիրը ընդգրկում է 1000 տնտեսվարող, դրանից ավելին ուղղակի հասցնել հնարավոր չէ, եթե հաշվի առնենք նաև բողոքների հիման վրա եւ միայն այդ դեպքում կարող ենք ստուգումներ անել, հա, եւս 1000-ը ավելանում են, իսկ մենք ունենք 30000 միայն գրանցված տնտեսավարող, մեզ մոտ գրանցված 30000 սննդի շղթայի օպերատոր։ Ենթադրում ենք, որ եւս 3-4 հազարը կլինեն, որոնք գրանցված չեն եւ հայտնաբերվում են աստիճանաբար, դրանց էլ կհայտնաբերենք ու կգրանցենք, բայց պատկերացրեք, որ ամեն տարի այդ 30000-ից դու ֆիզիկապես ի վիճակի ես ստուգելու 1000-ից 2000-ին։ Ահա։ Այսինքն մնացածն էլ պիտի արդեն քո գործողությունների արդյունքում վերանայեն իրենց աշխատավարձը, բարեխիղճ լինեն եւ առաջին հերթին մտածեն, որ ի վերջո բոլոր հարաբերությունները շրջանեն իրար հետ կապված, եթե իրենք միտեղ են խախտումներ անում, իրենց առողջությանը վնասող մի այլ տեղ էլ մեկ ուրիշն է խախտում անում։ Շղթայական գնում է բումերանգի էֆեկտով։ Այստեղ ես մի ծանոթ ունեմ, որ հրաշալի մասնագետ է եւ ունի սեփական ռեստորան։ Հիանալիորեն զարմացա, երբ իմացա, որ վճարում է եւ ունի հատուկ մասնագետ, որը տեղում, երբ արդեն միսը գնված գալիս է իր ռեստորան, նա էլ առանձին է ստուգում իրականացնում, որպեսզի տերը վստահ լինի, որ այդ մսամթերքը որակյալ է, առողջ է եւ որևէ խնդիր չի առաջացնի եւ ասում է առաջին հերթին իմ ընտանիքի անդամներն են այդտեղ սնվում։ Այս հրաշալի է որ այդ օրինակը բերեցի Լուսինե ջան։ Բայց մենք չպիտի զարմանայինք, դա պիտի լիներ նորմա։ Չէ, գիտեք, իր աշխատակից պահելը շատ լավ է, հրաշալի է, դա իր որոշումն է, բայց սննդամթերքի հետ կապված եւ հատկապես մսի հետ կապված եկեք խոսենք, միսը պետք է լինի սպանդանոցային ծագման։ Վերջ այլ տարբերակ ես հիմա եթե մտնեմ ձեր այդ շատ լավ տնտեսվարողի մոտ եւ իր աշխատակիցը, որին ինքը ընդունել է, վճարում է, որպեսզի միսը ստուգի, բայց ես հայտնաբերեմ, որ այդ ստուգված հրաշալի միսը չունի սպանդանոցային ծագում, այդ միսը կարգրավի եւ կոչնչացվի։ Վերահսկողությունը իրականացվում է հենց այդպես։ Չէ, հասկանում եմ, արդյոք ամբողջությամբ արդարացված է եւ կատարվում է։ Իհարկե արդարացված է, որովհետեւ անկախ նրանից, թե ինչ որակի միս է, դրա վստահությունը չես կարող ունենալ, եթե նա չունի ուղեկցող փաստաթուղթ։ Մի պահ բավականին այսպես աժետաժային իրավիճակ էր, մարդիկ ասում էին ինչի պետք է սպանդանոցային լինի, բավականին խնդրահարույց էր սկզբնական շրջանում։ Տեսեք, խնդրահարույց այդ պահին էլ չպիտի լիներ, որովհետև մարդու համար միանշանակ է, որ միսը, որը մորթվում է եւ պիտի հասնի սպառողին, պիտի լինի ստուգված։ Այն միսը, որը մորթվում է բակում, ոչ մեկ դրան ստուգել չի կարող։ Դուք չեք կարող իմանալ, դա հիվանդ կենթանու միս է, առողջ կենթանու միս է, այդ միսը ինչ միջոցներով է հասնում տեղ, արդյոք ճանապարհին որևէ խնդիր իր հետ կարող է առաջանալ, թե ոչ։ Մենք մտնում ենք հանրային սննդի կետեր կամ իրացման ցանց, տեսնում ենք հրաշալի իրենք բոլորն ասում են նայեք, այս միսը տեսեք ինչ լավն է, ոնց կարող է այս միսը վատը լինի, բերեք թող ստուգեն։ Չէ, սիրելիս, չենք բերելու, չեն ստուգելու։ Ինքը պիտի դուրս գա սպանդանոցից եւ պիտի ուղեկցվի 5-րդ ձևով սպանդանոցային մորթը ապացուցող 5-րդ ձևով։ Եթե դա չկա, ուրեմն խնդիր է։ Ուրեմն խնդիր է եւ առաջ մենք այդպես վերցնում էինք միսը, թողնում էինք իրենց մոտ, ասում էինք չօգտագործել, չվաճառել, բայց նորից կարող էին ետ վերադարձնել, մեր դուրս գալուց հետո նորից դնում էին վաճառքի, այդ բոլոր կետերին հանդիպել են, դրա համար կտրուկ եւ ռադիկալ ուրեմն որոշում ընդունվեց ոչ սպանդանոցային ծագման միսը արգրավում եւ ոչնչացվում է։ Մի խոսքով չի կարելի օգտվել ոչ սպանդանոցից։ Եվ ես կասեմ հատկապես իրացման ցանցում այս պահին բավականին նորմալ վիճակ է, թե մենք պարբերաբար մոնիտորինգներն անում ենք, պարբերաբար, այնպես չի որ արեցինք, վայ, ինչ լավ է, հիմա նորմալ է, վсё։ Ամեն ինչ ուրեմն այդպես էլ կգնա։ Չէ, այդպես չի լինում, մենք գիտենք, որ այդպես չի, եւ մեր մոնիտորինգները պարբերաբար արվում են առանց զգուշացումների
եւ պատկերը մի քիչ ավելի լավ է, քան մենք կարող էինք սպասել։ Ինչ լավ է, սա ուրախալի է։ Ես էլ եմ ուրախացել շատ դրանից։ Եվ ինձ ուրախացրեց եւս մեկ բան այդ մարդու ասացներից, որ ասում եմ ընտանիքի անդամները այդտեղ սնվում են, ինչպես եւ մյուսները, այսինքն այնքան պետք է ուժեղ լինի վստահություն այդ արտադրանքի որակի, որ ինքը չվախներ երեխաների։ Ես հույս ունեմ, որ ինքը անպայման սպանդանոցից է ձեռք բերում։ Ես էլ հույս ունեմ, չգիտեմ ճիշտն ասած, ոլորտի պատասխանատուներին պետք է հարցնել այս բարակայում։ Իսկ հիմա գնանք մեծ խանութներ։ Վերջին շրջանում կարծես աչքովս ընկել էին նյութեր, բորբոսնած ապրանք, ճիշտ եմ հիշում, թե ոչ։ Հիմա այս բարակայում, եթե գիտեինք, այսպես գալիս է, այս բարակայում եւս կա մի շղթա բերել, հասցնել, հանձնել, ճիշտ տեղում դնել, ժամկետները պահպանել։ Այս բարակայում ինչպես է ստացվում, որ մեկ էլ բորբոսնած ապրանք է հայտնվում։ Տեսեք, եթե ուշադիր եք եղել, բորբոսնած ապրանքները հատկապես լինում է կատնամթերքը եւ հատկապես յոգուրտները։ Ես հիմնականում փոքր բորբոսի հետ կապված անընդհատ յոգուրտի խնդիր եմ ունենում եւ ասում եմ, որ յոգուրտները այդպես լինում է։ Բայց եթե ուշադիր լինեք, ասենք կան չէ 4-5 հատ իրար կապած յոգուրտներ, մեկը բորբոսնած է, մյուսները ոչ։ Իրենց թաղանթները լինում են շատ նուրբ եւ իրենց տեղափոխման ժամանակ ստացվում է երբեմն, որ դա որևէ մեկին մեղադրել արտադրողին, տեղափոխողին, վաճառողին չես կարող, որովհետեւ այդ տեղափոխման ընթացքում ամբողջականության փականի ամբողջականության որոշակի ամենաթեթև խախտում կարող է լինել եւ բնականաբար եթե փոքրիկ էլ օդ անցնի արդեն բորբոսման process-ը սկսվում է դրա համար յոգուրտների դեպքում թթվասերի դեպքում կատնամթերքի դեպքում մենք միշտ այս մանրամասն բացատրում ենք որ այս դեպքում եթե խնդիր լիներ ինքը պիտի համատարած խնդիր լիներ այսինքն ինքը պիտի այդ ամբողջ խմբականակը բորբոսնած լիներ փչացած լիներ եթե մի հատի մեջ եք հանդիպում դա նշանակում է որ այսպիսի խնդիր բոլոր խանութները հանկիստ ետ են վերցնում այդ ապրանքը, եթե վերադարձնես եւ վերադարձնում են գումարը կամ փոխարինում են նոր նորմալ ապրանքով։ Այս խնդիրը լինում է։ Բայց իհարկե հանդիպում են նաև խանութներ, որոնք պահում են ապրանքը երկար ժամանակ, հանդիպում է արտադրողներ, որոնք իրենց հին ապրանքը նոր փաթեթավորման տակ բերում են ժամկետներն են փոխում, այսպիսի խնդիրներ էլ է պատահում, իհարկե պատահում է, բայց այսպիսի խնդիրների արձանագրումը գանք սկզբին սպառողի խնդիրն է։ Սպառողը մեզ պիտի տեղեկացնի եւ երեք բավականին երկար մի սպառողի հետ զրուցում էի բացատրելու համար, որ պետք չի որ դու որոշես թե որտեղ է տեղի ունեցել այդ խախտումը։ Այդ որոշողը ինքը չի։ Ինքը արձանագրում է խախտումը։ Մենք պիտի քայլ առ քայլ գնանք եւ հետագծելիությամբ հասկանանք ապրանքը որտեղից է եկել։ Մենք պիտի գնանք այնտեղ, որտեղ դու գնել ես այդ ապրանքը։ Հանրային սննդի կետում ես գտել, հրաշալի։ Կգնանք հանրային սննդի կետ, կհասկանանք այդ հանրային սննդի կետը իր հումքը որտեղից է ձեռք բերում։ Եթե հումքի մեջ է խնդիրը, ուրեմն հումքի տերը կպատժվի։ Եթե դուք եք ուրեմն այնքան պահել, որ ինքը ժամկետած ապրանք է դարել, հետո էլ փչացել է, նոր եք մարդկանց մատուցում եւ առավել եւս իրացման ցանցում։ Պիտի սկսենք իրացման ցանցից։ Այսինքն ես միշտ խնդրում եմ ժողովուրդ ջան, մի ասեք, այս արտադրողի ապրանքը վատն էր։ Չէ, դուք չգիտեք ինչ է կատարվել։ Գուցե այդ արտադրող, ոչ թե արտադրողն է ժամկետը փոխել, այլ հենց խանութը։ Այո։ Փոխել ու շարունակում այդ ապրանքը։ Պետք է հասկանանք, իսկ դա հասկանալու, այսպես ասած, գործիքները մենք ունենք։ Նորից էլ հիմա էլ կդիմեմ քաղաքացիներին, մեր սպառողներին, խնդրելով, որ անպայման վերցնեն կտրոն, չասեն մեզ կտրոն չտվեցին, կտրոնը ճղեցին, թափեցին, իհարկե կարող է մարդը պանիրը բերել տուն, 3 օր մնա, հետո որոշի այդ պանիր ուտել, այդ կտրոնը բնականաբար արդեն չի լինում, այդ դեպքում հստակ գոնե խանութի հասցեն եւ այլն մենք պիտի իմանանք, որպեսզի կարողանանք արձագանքել։ Ամեն դեպքում մենք պատրաստ ենք, մեզ համար սպառողի խոսքը ամենաճշմարիտ խոսքն է, ինքը չի խաբում։ Եվ չշտապենք մեղադրել, քանի դեռ ապացուցված չէ մեղքը, սա շատ կարևոր է եւ շատ խանութներ հիմա գուցե զայրանան ինձ վրա, խանութների աշխատակիցներ, բայց մեկ լայֆ հակ, եթե ուզում եք ժամկետին որքան հնարավոր մոտ ապրանք ձեռք բերել, ապա եթե տեսնում եք աթամթերքը այսպես դասավորված է դարակով, ամենահետևից վերցրեք, որովհետեւ թարմ ստացածները միշտ գնում են։ Հիմա քեզ պիտի հակադարձեմ, Լուսինե ջան։
Որովհետև այսօրվան ամենամոտ ժամկետով կաթնամթերքը դեռ կաթնամթերք չդարձածն է, այդպես ասեմ։ Բայց միևնույն է մենք փորձում ենք թարմը վերցնել։ Դուք տեսեք, ինչքան որ ժամկետը մոտենում է, թեկուզ միջանկյալ ժամկետով վերցրեք, եթե այդ պահին պիտի օգտագործեք, դա ավելի լավ է։ Եվ ինձ միշտ մի բան է նյարդայնացրել մեծ խանութներում հատկապես, դե շատ լավ է, որ ունենք լայն ընտրության հնարավորություն, տեսականին շատ մեծ է, բայց այնքան խառն է դասավորվածությունը հաճախ լինում, չես հասկանում որն է թթվասեր, որն է խառնուրդ, այսինքն որն է կարագ, որն է մարգարին, իրար կողք այսպես շատ խառը դրված են, այսպես կարծես թե դժվար է առաջին հայացքից արագ դա անել, բավականին դիսկոմֆորտ է առաջում, որովհետև ժամերով պիտի կարդաս, հաճախ նաև փոքր տառերով գրված այդ տարբերակը։ Ես հիմա հրաշալի նորություն եմ ասում, իհարկե այդքան էլ շատ նորություն չի, որովհետև արդեն 2-3 ամիս է ուժի մեջ է մտած այդ դրույթը, որ հատկապես կաթնամթերքի դեպքում պետք է լինեն առանձնացված դարակաշարեր կաթնային մթերքի, կաթնայուղով պատրաստված սննդամթերքի եւ կաթնայուղի փոխարինիչով պատրաստված սննդամթերքի համար։ Տարբեր հարթակներում պիտի լինեն։ Դրանք պետք է լինեն ոչ միայն տարբեր հարթակներում, կարող են լինել միևնույն հարթակում, բայց տարբեր գույների ներքո, կանաչ գույնի ներքո գտնվում են կաթնայուղով պատրաստված կաթնամթերքները, այսինքն պանիրը, թթվասերը, մածունը, կաթնաշորը եւ այլ, որոնք պիտի կրեն հենց այդ անունը, կաթնաշոր, թթվասեր եւ այլն։ Իսկ կաթնայուղի փոխարինիչով պատրաստվածները պիտի լինեն նարնջագույն, ուրեմն գույնի ներքո եւ իրենք թթվասեր կոչվել չեն կարող։ Իրենք կոչվում են թթվասերի տեխնոլոգիայով պատրաստված կաթնամթերք, որը պարունակում է կաթնայուղի փոխարինիչ։ Այս ամբողջ ինֆորմացիան պետք է տեսանելի լինի եւ չգիտեմ ուշադրություն դարձրել եք թե չէ, մենք ընդամենը 1-2 շաբաթ առաջ սկսեցինք ուսումնասիրություն այդ թեմայով եւ գնացինք բոլոր մեծ ցանցերը իրացման ցանցերը, մեծերը, խոշորները, որտեղ պարտավոր են դա անել եւ պահպանել այդպես, բավականին ասեմ հուսադրող նույնիսկ պատկեր ունեցանք այն իմաստով, որ դարակաշարերը ներկայացված էին, բայց եղան դեպքեր, երբ որ մենք դարակաշարերից վերցրեցինք նմուշառում, հսկիչ գնումներ արեցինք, վերցրեցինք նմուշներ եւ ստացվեց, որ թթվասերի տակ վաճառվում է թթվասերի փոխարինիչով մթերք։ Դա հրապարակված է անուններով, դուք կարող եք դա տեսնել։ Նաեւ լինում եղան դեպքեր, որ կաթնայուղի փոխարինիչով ապրանքների մեջ այդ կաթնայուղի փոխարինիչը, որը պիտի լինի 50%-ից ոչ ավելին, մենք հայտնաբերեցինք ավելի քանակներ։ Սա էլ է խնդիր։ Մի քանի անգամ արդեն կաթնամթերք արտադրողների հետ հանդիպել է ղեկավարությունը, տեսչական մարմնի զգուշացրել են, որ որևէ զիջումներ այս հարցում չեն լինելու եւ մենք անընդհատ այդպիսի հսկիչ գնումներով ստուգումներ անելու ենք եւ իրենք պետք է անպայման բերեն նորմային համապատասխան իրենց արտադրանքը կա ՀԱՏՄ նորմատիվ փաստաթղթեր, տեխնիկական կանոնակարգեր, այդ տեխնիկական կանոնակարգերի նորմերի պահպանումը պարտադիր է բոլորի համար։ Ի վերջո այնպես չի, որ մեր օրերում մթերքը բավականին էժան է, հաճույք է կարող ենք համարել եւ մենք վճարում ենք դրա համար, որպեսզի ուտենք որակով եւ անվտանգ սնունդ, այս պարագայում ստացվում է, որ այդտեղ են խախտումների հայտ գալիս։ Վերջին 2 րոպեն է մնացել, ինչպես միշտ շատ արագ է անցնում ժամանակը եւ բազմաթիվ հարցեր նույնիսկ չեմ հասցնում ներկայացնել, բայց կուզեի անդրադառնալ ծաղիկների շուկային, որովհետեւ մենք գիտենք, որ ամբողջությամբ արտահանումը խնդիր է դարձել, այո, ինչ լուծումներ է տրվում, ինչ վիճակ է այս պահին։ Լուծումները իհարկե տրվեցին, գիտեք, որ ծաղկի արտահանման ամբողջ փուլը փակվեց, որովհետև 3 հիմնախնդիր ուներ ռուսական կողմը, այդ նա էր առաջերտին, թե ինչու է այդքան շատ ծաղիկ մեզ մոտից արտահանվում, արդյոք մենք այդ պոտենցիալը ունենք այդքան ծաղիկ արտահանելու, մենք բառացիորեն ապացուցեցինք, որ ունենք այդ պոտենցիալը, այս պահին արդեն բացված է 32 կազմակերպությունների համար արտահանումը Ռուսաստանի Դաշնություն, ուշադրություն 40 հեկտար տարածքի մասին է խոսքը։
դա հսկայական տարածք է, հսկայական տարածք է եւ դեռ շատերը ընթացքի մեջ են, ստուգվում են, մենք ռուսական կողմի հետ տեսահսկման միջոցով համատեղ ստուգումներ իրականացրեցինք, մեր բուսասանիտարիայի վարչության մասնագետները պետի հետ միասին իրենց մասնագետները տեսահսկմամբ իրենք շատ լավ մասնագետներ ունեն, դուք գիտեք, իրենք այսպես կարող են հանգիստ նայել հեռախոսով ու ասեն մոտեցեք այս թփին։ Մոտենում էր, իրենք տեսնում էին, թուփը մաքուր է, թուփը ուրեմն նորմալ է եւ 40 հեկտարի համար, այսինքն 32 կազմակերպության համար մենք ստացել ենք թույլտվություն կրկին արտահանումը վերականգնելու, դա հսկայական մեծ ձեռքբերում է։ Իհարկե գործընթացը շարունակական է, ընթանում է եւ մենք պիտի փորձենք հնարավորինս ուրեմն այդ խնդիրը կարգավորել մինչեւ վերջ։ Շնորհակալ ենք ձեզ, ուշադիր լինելու, նաեւ արագ լուծումներ տալու, հետեւողական լինելու համար բաց լինելու համար անկախ ամեն ինչից իհարկե շատ լավ է որ սննդի անվտանգության տեսչական մարմինը ուշադիր է եւ փորձում է արագ արձագանքել եւս մեկ անգամ հիշեցնենք արագ արձագանքման հեռախոսահամարը 118 այո դա մեր թեժ հեռախոսահամարը բայց մենք էլ պիտի մեր զգոնությունը չկորցնենք եւ ուշադիր լինենք որովհետեւ գնում ենք ապրանք որը մենք ենք իրացնելու եւ կարող է հենց մեր անուշադրությանը մեր առողջությանը վնաս իհարկե սպառողի աջակցությունը մենք շատ բարձր ենք գնահատում Շնորհակալ եմ ձեզ։ Մանրամասներ ներկայացրեց սննդի անվտանգության տեսչական մարմնի իրազեկման խորհրդատվության եւ հանրության հետ տարվող աշխատանքների բաժնի պետ Անուշ Հարությունյանը զգոն եղեք, ուշադիր եղեք իրազեկված, մնացեք հանրայինի հետ։ Քո ձայնը